Հարգելի խորհրդարան, շնորհակալություն եմ հայտնում դատախազության աշխատանքների նկատմամբ ցուցաբերած առանձնակի ուշադրության նկը բուրըն ակտիվ քննարկումներ ծավալելու համար։ Նման ուշադրությունը ցայտուն վկայությունն է դատախազության ողջ քրեական հետապնդման ոլորտի բացառիկ կարևորության։ Շնորհակալ եմ բոլոր առողջ կառուցողական առաջարկների ներկայացված խնդիրների, ինքներս էլ քաջ գիտակցում ենք ոլորտի բացերը, խնդիրները, որոնց մի մասը ես բարձրացրեցի նաև իմ խոսքում։ Եվ բնականաբար առաջնորդվում ենք այն սկզբունքով, որ ծայրագույն սխալ է խնդիրները թաքցնելը, դրանց վրա աչք փակելը, այլ ընդհակառակ այդ խնդիրների հետ անկեղծ առերեսմամբ է հնարավոր դրանք վերջնականապես լուծել հետագա գործունեության արդյունավետությունը բարձրացնելու ձգտումով։ Միաժամանակ, քաջ գիտակցելով այս բարձր հարթակում դիրքորոշումներ, գնահատականներ հնչեցնելու տարբեր, այդ թվում այս խիստ մասնագիտական հարցի հետ երբեմն ընդհանուր ոչինչ չունեցող մոտիվացիաները, այդուհանդերձ մենք հետևություններ կանենք իրապես սրտացավ և հոգատար մտահոգություններից մեր հետագա աշխատանքները կազմակերպելիս։ Համաձայն չլինելով հնչած առանձին տեսակետների, գնահատականների հետ, նաև հաշվի առնելով ժամանակի սղությունը, առանձին հարցեր հատկապես կալանավորման, վճռաբեկ բողոքների քննության, լուծման պրակտիկային առնչվող հարգելի գործընկերներ կարող են քննարկել առավել աշխատանքային ձևաչափերով։ Այդ առումով կրկին ցանկանում եմ վերահաստատել դատախազության անկեղծ պատրաստակամությունը ցանկացած ձևաչափով քննարկումներ իրականացնելու։ Ընդ որում ես բացարձակապես բացառիկ չեմ համարում պատգամավորների հետ, այդ թվում ընդդիմադիր, ինչպես հանրությանը հետաքրքրող կոնկրետ, այնպես էլ ընդհանուր կամ լոկալ բնույթ ունեցող հարցերը աշխատանքային կարգով քննարկելը։ Այնուամենայնիվ, հարգելի գործընկերներ, զուտ մասնագիտական որոշ արձադրումների կցանկանամ անդրադառնալ։ Առաջինը, Արթուր Սարգսյանի կալանավորման նրա մահվան հանգամանքների կապակցությամբ հնչած գնահատականների վերաբերյալ։ Նախ, կոռեկտ չեմ համարում Սարգսյանի մահվան շարարկումը, իսկ օրենքի տեսակետից այն թույլատրելի է այս հարթակում այդ հարցի քննարկումը, նկատի ունենալով, որ այդ փաստով քննվում է քրեական գործ։ Ինչ վերաբերում է Սարգսյանի երկրորդ անգամ կալանավորմանը, այդ կապակցությամբ դատախազության պաշտոնական կայքում տրվել են մանրամասն պարզաբանումներ, բայց ստիպված եմ լինելու, նկատի ունենալով, որ այդ հարցը շատ բարձրացվեց, եւս մեկ անգամ կարճ անդրադառնալ։ Նախ, Արթուր Սարգսյանը առաջին անգամ կալանավորումից հետո նրա նկատմամբ ընտրված կալանավորում խափան միջոցը չի փոխվել միջգիրատեսչական հանձնաժողովի եզրակացության արդյունքներում։ Դեկտեմբերի 30-ին հսկող դատախազի կողմից խափան միջոցը Արթուր Սարգսյանի նկատմամբ վերացվել է զուտ բժշկական կոնսիլիումի եզրակացության հիման վրա։ Այդ կոնսիլիումի զուտ մասնագիտական կարծիքը այդ պահին մեզ հնարավորություն էր տվել հետևության գալու, որ այդպիսի առողջական վիճակով ըստ էության հավանականությունը նվազ էր, որ Արթուր Սարգսյանը պատշաճ վարքագիծ չի ցուցաբերի։ Դրանից հետո բնականաբար ընթացակարգերը պահելու համար նշանակվել է միջգերատեսչական հանձնաժողովի փորձակնություն։ Ստացել ենք եզրակացությունը, որի պարզ ուսումնասիրությունը ցույց տվեց, որ եզրակացության մեջ կա ներքին հակասություն, որ այդ եզրակացության հետևություններում համապատասխան հիվանդության նկարագրությունը լիարժեքորեն չէր համապատասխանում կառավարության որոշմամբ սահմանված համապատասխան հիվանդությանը։ Եվ բնականաբար վարույթ իրականացնող մարմինը շատ իրավաչափ նշանակեց կրկնակի դատաբժշկական փորձակնություն։ Շատ իրավաչափ, ինչի համար եմ շեշտում, որովհետև այստեղ հնչեցված գրադատավարական օրենքի 432-րդ հոդվածը խոսում է բացարձակապես դատավարական այլ փուլի մասին, խոսքը վերաբերում է դատավճռի կատարմանը, խոսքը վերաբերում է հիվանդության հիմքով պատժից ազատելու։ Եվ նշանակված կրկնակի դատաբժշկական փորձակնության արդյունքում նախ եւ առաջ ավելի հստակեցվեց նախորդ եզրակացությունում առկա բացերը։ Եվ բացի դրանից առավել համակողմանի հետազոտությունների արդյունքում տրվեց վերջնական եզրակացություն, որի համաձայն Արթուր Սարգսյանը տարապում էր համապատասխան հիվանդություններով, բայց այդ հիվանդությունները ամբողջապես չէին համապատասխանում կառավարության որոշմամբ սահմանված կալանքի հետ անհամատեղելի հիվանդությանը։ Բայց այստեղ ուզում եմ շեշտադրեմ ամենակարևորը. ոչ թե այս մասնագիտական եզրակայությունները հիմք հանդիսացան Արթուր Սարգսյանի կրկնակի երկրորդ անգամ կալանավորման, այլ դատավարական օրենքի հստակ պահանջը։ Արթուր Սարգսյանի նկատմամբ ընտրված էր խափան միջոց ստորագրություն չհեռանալու մասին։ Նրան մանրամասն պարզաբանվել էին, ընդ որում իր փաստաբանի հետ միասին, այս խափանման միջոցի պայմանները, կարգը, դրանք պահպանելու անհրաժեշտությունը։ Բայց
Դատավարական այս բոլոր գործընթացներն ապահովելով հանդերձ Արթուր Սարգսյանը խախտել էր իր նկատմամբ ընտրված խափանմիջոցի պայմանները։ Հստակ դատավարական ճանապարհով ձեռք բերված ապացույցներով հիմնավորվել էր, որ Սարգսյանը պատշաճ ծանուցված լինելով չէր ներկայացել վարույթ իրականացնող մարմին, ավելին խոչընդոտել էր ծանուցագիրը օրենքով նախատեսված անձանց հանձնելու գործընթացին։ Բացի այդ, գործով տվյալներ էին ստացվել նաև Սարգսյանի կողմից նոր հանցագործություն կատարելու բարձր հավանականության վերաբերյալ։ Օրենքի պարզագույն պահանջներ եւ այս պայմաններում ներկայացվեց համապատասխան միջնորդությունը դատարան, դատարանը բավարարեց եւ կալանավորվեց Արթուր Սարգսյանը։ Այո, ինձ Սարգսյանի խափանմիջոցը փոխելու հարցով դիմել են պատգամավորներ Փաշինյանը եւ Մարությանը, առաջին մեր հանդիպման ժամանակ ես մանրամասն նրանց պարզաբանել եմ նրա մեղադրանքի նկարագրությունը, կալանքի հիմքերը եւ անազատության հետ չկապված խափանմիջոց ընտրելու բարձր ռիսկերը։ Դրանից որոշ ժամանակ անց նույն միջնորդությամբ ինձ դիմել են արդեն ազգային ժողովի 27 պատգամավորներ, ընդ որում 5 խմբակցություններից ազգային ժողովի։ Կարծում եմ ակնհայտ է, որ երաշխիքն ավելի բարձր էր, բայց այդքանով հանդերձ նկատի ունենալով դարձյալ Արթուր Սարգսյանի ազատության մեջ մնալու համապատասխան վարկագծի ապահովման առումով բարձր ռիսկերը, ես հրավիրել եմ խմբակցությունների ներկայացուցիչներին, անկախ պատգամավորներին իմ մոտ հանդիպման։ Հանդիպման ժամանակ դարձյալ մանրամասնորեն ներկայացրել եմ դատավարական ամբողջ գործընթացը՝ մեղադրանքի նկարագրություն, կալանքի հիմքեր, առաջարկվող խափանման միջոցի դատավարական հետևանքներ եւ ռիսկեր Սարգսյանի ազատության մեջ հայտնվելու։ Եվ այս խոսքիս արդյունքում առաջարկել եմ գործընկերներին, որ չբավարարվեն ուղղակի գրավոր միջնորդությամբ եւ հանդիպեն քրեակատարողական հիմնարկում Սարգսյանին։ Անձամբ նրանից ստանան հավաստիացումներ, որ Սարգսյանը ազատության մեջ գտնվելով չի խախտի խափան միջոցի պայմաններ կամ պատշաճ վարկագից կդրսևորի։ Ընդունվել է իմ առաջարկը բոլոր ներկայացած պատգամավորների կողմից։ Բոլորը գնացել են քրեակատարողական հիմնարկ, հանդիպել են Սարգսյանի հետ, այսինքն ինքները իրենք եւս տեսել են դրա անհրաժեշտությունը, որից հետո վերահաստատվել է համապատասխան միջնորդությունը, որոշում է կայացվել, փոխվել է խափան միջոցը։ Ցանկանում եմ մանրամասների մեջ ես արդեն ասացի չեմ խորանը, որտեղ այդ փաստով քրեական գործ է քննվում, բայց մենակ մի փաստ եւս մի անգամ շեշտադրեմ։ Քրեակատարողական հիմնարկից դուրս գալուց հետո 5 օր Արթուր Սարգսյանը գտնվել է մասնագիտական բուժ հաստատությունում։ 5-րդ օրը առանց բժշկի թույլտվության դուրս է եկել հիվանդանոցից։ Դրանից հետո բացարձակապես այլ հիվանդությամբ, որը նրա կալանքի ընտրության կամ չընտրության հետ ոչ մի կապ չուներ, ուղղակի ցուցումով ենթարկվել է վիրահատության։ Շարունակությունը մենք կունենանք հարուցված քրեական գործի արդյունքներով։ Երկրորդ խնդիրը՝ քրեական հետապնդման մարմինների կողմից օրենքի ընտրողաբար կիրառման կապակցությամբ։ Վստահաբար հավաստում եմ, մեր գործունեության գերխնդիրն է օրենքի առջև բոլորի հավասարության ապահովումը։ Դատախազներն իրենց լիազորություններն իրականացնելիս ղեկավարվում են գործով ձեռք բերված փաստական տվյալներով, բացառապես իրավական պահանջներով։ Հավասարապես դիտարկելով հանցանք կատարած յուրաքանչյուր անձին գործողությունները, անկախ նրա պաշտոնական դիրքից, գործունեության ուղղությունից։ Հիմա արդեն հնարավորություն ունենալով պատասխանել պարոն Մարուկյանի ուղիղ հարցադրումներին, ընդամենը թվարկեմ պաշտոնատար անձանց մի փոքրիկ ցանկ, ովքեր ներկայումս քննվող քրեական գործերով վարույթում մեղադրվում են, գտնվում են կալանքի տակ եւ նրանց տեսակցությունները սահմանափակված են։ Որդի կարճ թվարկ։ Լոռու մարզի ընդհանուր իրավարության դատարանի դատավոր, Շենգավիթ վարչական շրջանի ընդհանուր իրավարության դատարանի դատավոր, Հրազդան քրեակատարողական հիմնարկի անվտանգության բաժնի աշխատակից, Արարատ եւ Վայոցձոր մարզի ընդհանուր իրավարության դատարանի դատավոր, Հրազդան քրեակատարողական հիմնարկի օպերատիվ խմբի ղեկավար, քրեակատարողական հիմնարկի օպեր լիազոր, Բավրայի մաքսատան պետ, Եղարկունիքի մարզի ընդհանուր իրավարության դատարանի նախագահ, դատավոր, նույն մարզի դատախազության դատախազ, աշտարակի հարկային տեսուչ։ Այս անձինք պաշտոնական հանցագործություններ կատարելու համար ներկայումս մեղադրվում են եւ նշեցի խափան միջոցը կալանք է, նրանց տեսակցություններն էլ սահմանափակված են, բայց այս ցանկը սպառիչ ցանկ չէ։ Երորդ, խնդրում եմ չշտապեք, լրագրողների գործունեությանը խոչընդոտելու դեպքերի կապակցությամբ։ Մեր կողմից մեծապես կարևորվում է լրագրողական օրինական գործունեությունը եւ դրա խոչընդոտման փաստի յուրաքանչյուր հրապարակում ամենօրյա հսկողության տակ է։ Այդ մասին է վկայում միայն վերջին ընտրությունների ընթացքում դատախազության պաշտոնական կայքի պարզ ուսումնասիրությունը,
Իսկ ինչ վերաբերում է նման դեպքերի քրեական հետապնդումներին, այդ թվում պաշտոնատար անձանց նկատմամբ դարձյալ ներկայացնեմ միայն փաստեր։ Միայն 2016 թվականի հուլիսի 29-ից 30-ը տեղի ունեցած դեպքերի արտիվ հարուցված քրեական գործով 8 քաղաքացիներ են դատապարտվել լրագրողների օրինական գործունեությանը խոչընդոտելու համար, որոնցից 4-ը կալանավորվել, ապա դատարանի դատավճռով դատապարտվել են ազատազրկման։ Միայն քննարկվող ժամանակահատվածում ոստիկանության 4 աշխատակիցներ են դատապարտվել լրագրողների գործունեությանը խոչընդոտելու համար։ Այդ թվում ոստիկանության ՊՊՑ գնդի ծառայության ավագ տեսուչ կապիտան, նույն գնդի հատուկ գումարտակի 2 սերժանտներ, ոստիկանության զորքերի սպառազինության ծառայության պետ, փոխգնդապետ։ Թվարկեցին ԹՄՆ հաշվետու ժամանակահատվածի այդ հանցանքի համար դատապարտվածներին։ Մեջբերածս փաստերը արդյոք օբյեկտիվ դիտորդին հնարավորություն կտան հետևություն անելու, որ քրեական հետապնդման մարմինները օրենքը կիրառում են ընտրողաբար, վստահաբար ոչ։ Այդուհանդերձ, մենք ընդունում ենք, որ այս առումով դեռ շատ անելիքներ ունենք։ Մենք չենք համարում, որ օրենքով սահմանված կարգով բացահայտել ու պարտվել ենք իրենց պաշտոնական դիրքը բոլոր չարաշահողներին, բայց մենք անզիջում ու վճռական պատերազմ ենք հայտարել կոռուպցիայի դեմ, որպեսզի պայքարում ունենք բոլոր շահագրգիռ սուբյեկտների, այդ թվում ձեր աջակցության անհրաժեշտությունը։ Ես ընդունելի եմ համարում ու ողջունում եմ ազգային ժողովում գլխավոր դատախազին ներկայացվող բարձրագոչ պահանջը բացահայտել և խիստ պատժել հանցագործ պաշտոնյային, լրագրողի գործունեությունը խոչընդոտողին, դա իմ պարտքն է։ Բայց թույլ տվեք միաժամանակ ափսոսանք հայտնել, որ նույն հնչերանգով ոչ ոք ինձանից չպահանջեց քննարկման առարկա հաշվետու ժամանակահատվածում մեր երկրի համար բացառիկ հանցանք կատարած, շուրջ 15 օր երկրի անդորը խաթարած կազմակերպված զինված խմբի անդամների արդարացի պատիժն ապահովել։ Ոչ ոք չպահանջեց ապահովել 3 բացարձակ անմեղ, հայրենիքի հանդեպ իրենց պարտքը կատարող ծառայության վայրում ոստիկաններին սպանողներին, դա ևս իմ պարտքն է։ Հարգելի պատգամավորներ, վստահեցնում եմ, որ Հայաստանի Հանրապետության դատախազությունը հաստատակամ է ու վճռական հանցավորության դեմ պայքարի գործում, ոչ ոքի թույլ չենք տա խոչընդոտել մեր երկրի զարգացումը։ Շնորհակալություն եմ այդ պահին։